Ողջույն իմ շատ սիրելի հեռուստադիտողներ։ Armenia TV-ի եթերում Comments հաղորդաշարն է, իսկ դա նշանակում է, որ մենք այս րոպեների ընթացքում կմեկնաբանենք ամեն ինչ, անգամ այն ամենը, ինչը պարզապես մեկնաբանության կարիք չունի, այնպես որ բոլորդ նստած դիտում եք Comments և ես մեծ սիրով սկսում եմ իմ մեկնաբանությունները։ Աշխատավարձի օրը հաշվապահության առաջ։ Դրա համար փոքր ժամանակ երեխեքին մի զրկեք կարուսել նստելուց։ Ես հանգստանում եմ, ինձ հանգիստ թողեք, ես բյուլիտենի մեջ եմ։ Ասում են, ամենակարևորն այն է, որ կարողանաս կյանքում հասնել ավելին, ինչին հասել են մայրիկի ընկերուհիների երեխաները։ Ես կլինի իմ տրանսպորտով գամ։ Հալո, սատերամ, ով ա քեզ նեղացրել։ Շուն պարթի։ Եթերում Comments-ն է և այս պահին սիրել հեռուստադիտողներ, ներկայացնում ենք տեսաշար, որի մեջ տեղ են կտեց ձեր կողմից ուղարկված լուսանկարները և տեսանյութերը։ Պարզապես ցանկանում եմ նշել, որ հաղորդման ընթացքում մենք դեռ շատ անգամ կանդրադառնանք ձեր լուսանկարների և տեսանյութերին։ Ախպե, դու իմ հետ հարցեր ունես, առիջնենք ձոր խոսանք։ Ձմեր պապու գործերը հեչ լավ չէր։ Խաշ ուտելուց հետո։ Բարի օր, տղեր ջան, դուք ինչ եք, ես գալիս եմ։ Ուշադիր լսեք ու ականջին օղարեք ինչ եմ ասում։ Հա էլի, ապակի ա, բա ասում են օրկստիկլո ա։ Դե ինչ ասեմ, մաքուր պահենք մեր տները։ Հո դու չես ցանդել, այ ընկեր ջան։ Վեր կաց, այ տենց են սովորում խոտի վրա նստել։ Այս հարցում էլ ամեն ինչ փոխվեց։ Իմ հետ գործ չունեք, եթե իմ ուզածը չեք բերում, իմ հետ գործ չունեք։ Սպասի տենամ կարևոր բանը տեղում ա, թե չէ։ Այսօր ինքը իմ հետ ա։ Այ դրա համար էլ միսյունը երկու չի դառնում։ Ապագա էլեկտրիկի համար մազերը դա հոսանքի լարեր են։ Ամենաէժան ջակուզին։ Արիստը խլասեմ քեզ, առանց ուտելի քեզ եք է, հա։ Նկարահանվում է կիսաբաց լուսամուտներ հաղորդումը։ Ոչինչ, ոչ մի բան չկա, Մենդելևն էլ էր քնած, որ երազում աղյուսակ տեսավ։ Հլը տեսեք, յարմարկայից նոր կոշիկներ ենք առել։ Երբ մարդ կուշտ ա, ինքը ոչ մի խնդիր չի ունենում։ Իսկ այս պահին անցնենք տեսանյութերին։ Առաջինը մեզ ուղարկել է Արուս Դավթյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք ծիծաղելի թվաբանություն։ Երկուս, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տս։ Հաջորդ տեսանյութը մեզ ուղարկել է Աղավնի Գևորքյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք Ավետին խեղտեցին։ Ավետ, ի՞նչ ես անում, մար։ Գրկում եմ։ Գրկում ես, ի՞նչ անես։ Ման ես տալիս։ Վերանը բացի։ Բացի, բացի, չխեղտվի կուկուտ, հա, ապրի մաղջիկը։ Քո կուկուի անունը ի՞նչ ա։ Ավետ։ Ավետ, ինքը ապեր ա։ Պուպուշապեր ա ինքը, վայ, բացի չխեղտվի խեղճ կուկուն։ Չէ։ Եվս մի տեսանյութ, որ ուղարկել է Նելի Քոչարյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք Մռութիկը։ Մռութարա, մի հատ էլ, մի հատ էլ, Մռութարա, Մռութարա, ապրի Մարիամ։
եւ կրկին մեկ տեսանյութ, այս անգամ Լիլիա Առաքելյանի կողմից։ Իսկ տեսանյութ անվանեցինք Երկաս, բայց ուշքու միտքը դլրիվ ուրիշ տեղ է։ Հետո Տերևների կոչեք, Տերևների մերսոն։ Օրորա, սիմնաս, քաշտրված։ Ուաշ։ Օրորա։ Մենք իհարկե դեռ կանդրադառնանք ձեր լուսանկարներին եւ տեսանյութերին, իսկ այս պահին շարժում ենք առաջ։ Բոլորս էլ իհարկե երբեմն հանդիպում ենք տարբեր հայտարարություններ, որոնք ինքնին շատ հետաքրքիր են եւ երբեմն ծիծաղելի, եւ այս պահին ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը՝ տրվում է հայտարարություն։ Կոշիկ, արդեն փաստորեն նաեւ մանդարինի տեսքով։ Գազելին խանութում չսպասել։ Ընթունվում են ձմեռ պապի պատվերներ։ Принимаются заказы Деда Мороза. Մենք շարժում ենք առաջ եւ այս պայն ներկայացնում կոմենց հաղորդաշարի աստղային էջը, որի ընթացքում ճանաչված եւ սիրված մարդիկ հայտնվում են շատ հետաքրքիր իրավիճակներում, եւ այսպես կոմենցը ներկայացնում է ճանաչված հայերը անճանաչելի իրավիճակներում էջը։ Ասում են հատուկ կանանց համար հրատարակվել է նոր գիրք, ինչպես ճիշտ կշռվել։ Նայում եք արդյունքը, սկսում լացել, մաքրում եք արդյունքները, հանգստանում ու նոր դրանից հետո միայն կշերքին եք դնում երկրորդ ոտքը։ Գլխանց այսքան փող էին տվել, որ հանկարծ ղեկին չքնես։ Բարև ձեզ, ձեր նախաճաշը բերել եմ։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պայն ներկայացնում ենք մեր հաղորդաշարի մշտական էջերից մեկը, որի ընթացքում մենք բացառապես խոսում ենք տարբեր երկրի տեսահոլովակների լուսանկարների մասին, որտեղ իմաստը մի քիչ տվում է կասկածելի, եւ այսպես կոմենսը ներկայացնում է ձեր սիրված էջերից մեկը։ Իմաստը էջը։ Լավ սրո իմոստը։ Այս տեսանյութը նույնպես տեղ գտավ իմոստը էջում։ And I will hope. And I And I will Ասեմ, որ սրանով չավարտվեց։ And I will always love you. Լավ սրա երկելու իմաստը։ Մենք շարունակում ենք սիրել հեռուստադիտողներ եւ այս պայն կրկին անդրադառնում ենք ձեր կողմից ուղարկված լուսանկարներին եւ տեսանյութերին։ Դե հիմա պատկերացրու, որ դելֆին ես ու տարինց։ Ընկերուհու հետ խոսելիս։ Չար հոգիներ հեռացեք, բարի հոգիներ մոտեցեք։ Տոլսի, ես քեզ չասեցի կներկեսես նստարանը։ Դու մեռար։ Խորոված ուտելուց բռնացրեցին։ Խմորեղենի ամենահամով մասը հասնում է երեխեքին։ Ու հենց այս պահին ամուսինը տուն է գալիս։ Բոյով լինելն էլ ունի իր մինուսները։ Ոտքերը միշտ դուրսն են մնում։ Հասկացանք, բայց սենց նագլի ձևի լավ էլի ժողովուրդ։ Դու գժվել ես այդ տղա։ Այդքան աշխատավարձ ես քեզ որտեղից տամ։ Այս որ բարձրացնեմ, նոր ռեկորդ կգրանցեք։
սևերը բացում են աչկերը եւ ծանոթանում միմյանց հետ։ Չհասկացա։ Էս բա ուտելու մուտելու բան չկա։ Ժողովուրդիս կարող է շպիլկե քիչեն, մի քիչ շատացնենք։ Դե չկա, չկա։ Ես հացը սկսեմ ուտել։ Կար մանիկյուր տանը, էլ չկա մանիկյուր։ Ինձ էլ քաղցր բան կբերես հետդ։ Պաչում եմ։ Սպասի մի հատ էլ այս մասը զագարանեմ։ Վայնց մի նկարեք, ես վախում եմ կամերայից։ Դե դավա էլա, փողերը հավաքեք։ Սպիտակ արքայադուստրը սպասում էր սպիտակ ձյուն։ Եվ իհարկե անցնենք տեսանյութերին, առաջինը մեզ ուղարկել է Արմեն Գասպարյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք «Մի նկարեք, ուզում եք անպայման ինքը գնա դվաս տանա, հա»։ Դա նկարում է։ Ինչ անեմ, ձոն դշնավոր։ Դա դաստա, կարտա դա։ Ես կուտիլում։ Когда ты не ходил, зачем пришел сейчас? Так вот, барина, вам гости. Мужик недолго думал, вытряхивает из куля на пол гуся. Тогда помнишь, Григорию бедную крестьянину? Чем осная? На ебя чем картолю. Так вот, Степан, раз ты мне пришла. Чириды. Может, чириды. Вот и чай нужен, вот и. Ты чай горим, ты не кормишь. И надо есть не кормить, пока не ты там, и ты восстанут. Հաջորդ տեսանյութ ուղարկել է Սարգիս Ավետիսյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք «Ինչ էր թաքնված հեռուստացույցի հետևում»։ Այդպես էլ ոչ ոք չիմացավ։ Եվս մի տեսանյութ մեր հեռուստադիտողների կողմից, իսկ տեսանյութում ակնհայտ երևում է, որ խոզի և կովի միջև կարող են լինել շատ լուրջ հարաբերություններ, և այսպես սիրավեպ։ Եվ կրկին մեկ տեսանյութ, որ ուղարկել է Շուշան Հարությունյանը, ուզում եմ նշել, որ այս տեսանյութը մենք ստացել ենք ամբողջովին մոնտաժված և պատրաստի վիճակում, մեզ մնացել է միայն այն վերնագրել, փոքրիկ ռեկորդագիրը։ Իսկ այս պահին, սիրել հեռուստադիտողներ, ներկայացնում ենք մեր մշտական էջերից մեկը՝ Դեսից Դենից։ Գաղտնիք չէ, որ հարսանյաց արարողության ժամանակ հարսանեկան տորթը ունի իր կարևոր դերը, սակայն մեկ-մեկ պատահում է շատ անսպասելի բան։ Դիտենք Դեսից Դենից էջը։ Друзья!
Սիրելի հերոստատիտողներ, իսկ այս պահին ժամանակն է անցնել մեր լավագույն մեկնաբանություն էջին։ Այս էջում մենք ներկայացնում ենք լուսանկար, իսկ մեկնաբանությունները պետք է ուղարկեք դուք։ Լուսանկարը ներկայացված է լինում Facebook-ում մեր պաշտոնական comments էջում, եւ դուք ընդհանրապես տեղադրում եք ձեր մեկնաբանությունները։ Եվ այս պահին եկեք վերհիշենք, թե որ լուսանկարներ տեղադրված անցյալ շաբաթ եւ ում մեկնաբանությունները լավագույնը։ Այս շաբաթ լավագույն մեկնաբանությունը էջում հաղթեց Հայկ Մինասյանը հետեւյալ մեկնաբանությամբ. Արագաչափի նոր տեսակ։ Շնորհավորում եմ հաղթող մեր հերոստատիտողին, իսկ այս շաբաթ լավագույն մեկնաբանություն էջում կմասնակցի այս լուսանկարը։ Սպասում ենք ձեր մեկնաբանություններին, իսկ մենք շարժում ենք առաջ եւ այս պահին ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը, որի ընթացքում անդրադառնում ենք տարբեր իրադարձություններին եւ երևույթներին, որոնք տեսել եւ որոնց միջով անցել ենք շատ տարիներ առաջ։ Եվ այսպես կոմենսը ներկայացնում է տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր տեսել են, թե ինչպես է հայկական ֆուտբոլը տոնում հաղթանակներ, ճիշտ է, միայն այս խաղի միջոցով։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր առևտուրեն արել սովետական փողով, եւ հետաքրքիրն այն էր, որ սովետական ամենաթանկարժեք թղթադրամների 10, 25, 50 եւ 100 ռուբլանոցների վրա ի տարբերություն մնացածի միայն մեկ մարդու գլուխ էր՝ Լենինի։ Դա արված էր երևի նրա համար, որ հարուստները իմանային, թե ում են պարտական իրենց հարստության համար։ Իմ շատ սիրելի հերոստատիտողներ, այս պահին կրկին ներկայացնում ենք տեսաշար, որը ամբողջությամբ կազմված է ձեր իսկ ուղարկած լուսանկարներից։ Ես խորին շնորհակալություն եմ հայտնում ակտիվ մասնակցության համար։ Ուտել թե չուտել մի հատ էլ պաղպաղակ, այս է խնդիրը։ Այնքան ջղայնացրին, ճնշումս բարձրացավ։ Ասենց անեմ, որ ոչ ոք էլ թուշս չքաշի ու չասի պոնչիկ։ Ջուտիկներով զրույց էին անում։ Նոր տարվա երշիկի հարցերը արդեն լուծվեցին։ Այն մյուսն էլ զապասկան էր։ Ինչ է, բան ունես ասելու, ասա տենամ։ Ժողովուրդ ջան, շահել եմ, արդար, արդար։ Աղբորս բան չասեք։ Ընկերուհիս եկավ, ինչ լավ է։ Տաքսի սերվիս արծիվ, տեղ ենք հասնում առանց խցանումների։ Ոնց թե խոզի բդերը թանկացել են։ Պլանշետ ժամանակակից օրորոցային։ Մեջը ոսկորներս չբերեք, ինքը կմնա պատանդ։ Երկու քարի արանքներ ընկել։ Բայց երկու սուր են, ես ինչի ամենակ։ Ընկերուհու հետ առանձին կուպեյում։ Մուլտերոսները մուլտերից դուրս շատ վտանգավոր են։ Զենքս տվեք, ես գնացի։ Վայ բարև ձեզ, բարով եք եկել։ Տենաս ծմեր պապը ինչ այս տարինց բերելու։ Եվ իհարկե անցնենք տեսանյութերին, առաջին ուղարկել է Արփինե Սարգսյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք ինչպես սև կատուն մի քանի րոպեում ճերմակեց։ Եվս մի տեսանյութ մեր հերոստատիտողների կողմից, որը մենք անվանեցինք հանգիստ ջղայնացի։ Եթե դու չջղայնացար, մենք դա կանենք։ Կտամ ասա։ Ինչ եք ուզում դուք իմ մարգիկի, ձերա խեկի մարգիկի ներվայնացնում։ Գնա։ Ջղայնացի ջղայնացի։
դրանց վրա, մար։ Ջղայնացի, մատ լավ ջղայնացի։ Այ եկի։ Հաջորդ տեսանյութ ուղարկել է Սվետլանա Գասպարյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք սելֆի։ Այնչ, շատ էլ ակտուալ է։ Բաբա, բաբա։ Միա սելֆի արա, սելֆի արա։ Սելֆի ես անում։ Եվ կրկին մեկ տեսանյութ հեռուստադիտողների կողմից, որը անվանեցինք գլուխ, այ գլուխ, խելքի կտոր։ Ասա կնի կարտեք։ Իսկ մենք շարունակում ենք, ասում են, պարզվել է, որ ամենաամուր ընտանիքները Հնդկաստանում են, դա բացատրվում է նրանով, որ հարսանիքներին ամուսնուն նվիրում են հրացան, իսկ կնոջ ճակատին նկարում են կարմիր կետ։ Հացի հերթի ժամանակ լեզվի տեսչությունից էին եկել, ջրահարսը վերջապես գտավ փեսացու։ Իսկ այս պահին, սիրելի հեռուստադիտողներ, ներկայացնում ենք մեր մշտական էջերից մեկը, որի ընթացքում անդրադառնում ենք տարբեր ռեկորդների, որոնք անգամ տեղ են գտել Գինեսի ռեկորդների գրքում, ռեկորդներ, որոնք մեր խորին համոզմամբ շատ կասկածելի եւ անիմաստ են, եւ այսպես կոմենսը ներկայացնում է անիմաստ ռեկորդներ էջը։ Չասի։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, այս պահին կրկին անդրադառնում ենք քվեարկությանը եւ ներկայացնում 3 լուսանկար։ Իսկ դուք այցելելով մեր Facebook-յան comments page-ը քվեարկում եք ձեզ դուր եկած լուսանկարի օգտին եւ նմանկեր մենք պարզում ենք տվյալ շաբաթվա հաղթող լուսանկարը։ Սակայն ինչ ես ներկայացնեմ այս շաբաթվա լուսանկարները, եկեք անդրադարձ կատարենք մեր նախորդ հաղորդմանը եւ տեսնենք, թե որ լուսանկարները մասնակցեցին քվեարկությանը եւ որ լուսանկարը դարձավ այս շաբաթվա հաղթողը։ Նախորդ շաբաթ քվեարկությանը մասնակցեցին հետևյալ լուսանկարները։ Քվեարկության արդյունքում հաղթող ճանաչվեց այս լուսանկարը։ Շնորհավորում եմ հաղթող լուսանկարի հասցեատիրոջը եւ այս պահին ներկայացնում այս շաբաթվա լուսանկարները։ Սիրելի հեռուստադիտողներ, կրկին հիշեցնեմ, որ այս 3 լուսանկարները մասնակցում են քվեարկությանը եւ այս պահից սկսած դուք կարող եք այցելել մեր պաշտոնական էջը Facebook-ում comments եւ կատարել ձեր ընտրությունը։ Ինչպես նաեւ չենք մոռանում մեր լավագույն մեկնաբանություն էջի մասին, որտեղ դուք պետք է ներկայացնեք ձեր մեկնաբանությունները։ Իսկ այսօր այսքանը ձեզ հետ comments-ներ, որի ընթացքում մենք մեկնաբանեցինք ամեն ինչ, անկամ այն ամենը, ինչը պարզապես մեկնաբանության կարիք չուներ։ Դուք շարունակեք ուղարկել ձեր լուսանկարները եւ տեսանյութերը մեր էլեկտրոնային փոստի հասցե
Թադևոսյանին եւ լավագույնները ես անպայման կմեկնաբանեմ։ Ձեզ հետ Արմեն Թադևոսյանն է, դուք շարունակում եք դիտել Armenia TV-ի, իսկ մենք արդեն կհանդիպենք հաջորդ անգամ, արդեն նոր հետաքրքիր ու թարմ թարմ կոմենտներով։